Ես շատ եմ սիրում Սայաթ-Նովայի փողոցը։ Այստեղ մշտապես Երևանյան լուսավոր Երուսաղեմը։ Աչու ձախից սիրում շենքեր, մեքենաների եռանդուն հոսք, երկար պահող լուսաֆորներով։ Մեքենաս այնքան է կանգնում կարմիրի տակ, որ ժամանակը մի ամբողջ հավերժություն է թվում։ Դրա համար էլ ավելի շատ սիրում եմ ոտքով շրջել այս փողոցով։ Այստեղ է տիկնիկային թատրոնը, 7-րդ դարի Սուրբ Կաթողիկեն, նրանով հիացած հյուրերի խմբերով։ Քիչ այն կողմ Կարապիլիչն է, մանկությանս պայծառ հուշերով։ Իհարկե օպերայի փառը հեղ շենքը և ահա մեր կոնսերվատորիան, որի առջև մի գողտրիկ տեղ Սայաթ-Նովայի հուշաղբյուրն է, մեծ բանաստեղծի նուրբ ու ճաշակավոր քանդակով։ Եվ իհարկե երաժշտական դպրոցը, որ հենց մեծ աշուղի անունն է կրում։ Պատմում են, որ Սայաթ-Նովայի հուշաղբյուրը քաղաքի նշանավոր ժամադրավայրերից էր։ Հիմա էլ է այդպես։ Որքան զույգեր այստեղ հանդիպում են, գժտվում, հաշտվում, բայց դարձյալ հանդիպում։ Ուրեմն Սայաթ-Նովան ապրում է և նրա երգերը մեզ համար նաև մեր կյանքի մի մասն են, որ գալիս են հեռավոր անցյալից, բայց այնքան լավն են, որ երբեմն ես կարծում եմ, թե մեծ բանաստեղծը նաև երևանցի է եղել։ Բարի երեկո, եթերում Երգերքոցն է։ Սայաթ-Նովա պետք է երգել այնպես, ինչպես 18-րդ դարում ինքն էր երգում, բայց սիրելիներ, հիմա 21-րդ դարն է և միայն այն, որ Սայաթ-Նովան այսօր էլ մեզ հետ է, արդեն հիանալի է, մնում է նրա երգերում պահպանել այն, ինչ կարևոր է, օրինակ մեղեդին, անպայման խոսքը, որքան էլ շատ բառեր, այդպես էլ անհասկանալի են մնում մեզ, բայց ինձ համար Սայաթ-Նովան հասկանալի է, որովհետև գիտեմ, որ նա չի ստում։ Նա իմ բարեկամն է, որ արդեն 300-ամյակ հուզում է մարդկանց, ստիպում ժպտալ, հավատալ, որ սերն է այս աշխարհի իրական տերը։ Սայաթ-Նովան ասես կրակ լինի, որ միշտ վառվում է, չի հարցնում, ձյուն է, կարկուտ է, փոթորիկ, այդպես է, որովհետև նա Սայաթ-Նովան է։ Հայ աշուղական արվեստի արքայի համերգը սկսում ենք հայ ժողովրդական երգի արքայի կատարումով։ Բեմում Ռուբեն Մաթևոսյան։ Ես այսօր շատ երգեր եմ լսում, ամեն ինչ լսում եմ, ուզեմ թե չուզեմ, իմ ականջը թմբկահարում են աշխարհի երգն ու երաժշտությունը։ Դրանցից շատերի անգամ բառերը գիտեմ, ընդ որում անգլերեն կամ այլ լեզուներով։ Որ երգն այդ պահին կուզեմ, հեռախոսով կմիացնեմ համացանցը ու վերջ, ունեմ այն, ինչ ուզում եմ։ Եվ մեկ էլ հանկարծ, կամա թե ակամա, միանում է Սայաթ-Նովան։ Այստեղ արդեն ուզել չուզել չկա։ Երբ մի բան բացարձակ է, հանձնվում ես։ Չէ, որ հնչում է Սայաթ-Նովա։
Հիշում եք Փարաջանովի նրան գույնը ֆիլմը, որը պատմում է Սայաթ Նովայի մասին։ Դուն կրակ, հակածդ կրակ, անվերջ հնչում է ֆիլմում։ Իսկ թե ինչու էր հենց այդ տողը այդքան հուզել հանճարեղ ռեժիսորին, այդպես էլ մնաց անհայտ։ Գաղտնիքը գիտեն երևի միայն Փարաջանովն ու Սայաթ Նովան։ Դուն կրակ, հակածդ կրակ։ Դուն կրակ, հակածդ, հակածդ, դուն կրակ, հակածդ, կրակ, դուն կրակ, հակածդ, կրակ, դուն կրակ, հակածդ կրակ, դուն կրակ, հակածդ սեր, Վարպետ, գիտեք ինչ եմ նկատել, շատ երգիչներ կան, որ վախենում են Սայաթ Նովա կատարել, ձեր կարծիքով ինչ են վախենում? Ես շատ ուրախ եմ, որ Սայաթ Նովան հնչում է, որովհետև ուսում եմ տեղափոխվել 60-ական թվականները և հիշել, որ յունեսկոյի որոշմամբ տոնվեց շքեղ Սայաթ Նովայի ծննդյան 250-ամյակը, և ես երջանիկներից մեկն էի, ում բախտ էր վիճակվել կատարել Սայաթ Նովայի երգերը, թե համերգային դահլիճում, և թե Հանրապետական ստադիոնում, ուր շատ կարևոր ներկայացում էր Հրաչյա Ղափլանյաններ բեմադրել, շոու ավելի։ Գիտեք, բարձրակետներ, երբ ներկա էին Սայաթ Նովայի ծորները, Հարությունը և Աննան, և իմ շատ մտերիմ ընկեր Սերգեյ Առաքելյանն էր հրավիրել նրանց, որ հետո դարձավ երևույթ, և իսկ ես, որովհետև շատ մտերիմ էի Սերգեյի հետ, մտերմացա նաև Սայաթ Նովայի ծորների հետ։ Այդ համերգը կրկնվեց նաև Թբիլիսիում, այնտեղ մեր մեծանուն արվեստագետների կողքին, որոնց թվում Շարատալյան, Գոհար Գասպարյան, Տաթևիկ Սազանդարյան, Օֆելիա Համբարձումյան, Ռուբեն Մաթևոսյան, Լևոն Մադոյան, Սողոմոն Սեյրանյան, նրանց էլ չեմ ասում Բաբկեն, Ներսիսյան, Մետաքսյան, Սեբոնյան զույգը, Վերիկո Անջապարիձեն էր, Վասո Գոդյաշվիլին և Ակակի Խորավան. Դա մի երևույթ էր Թբիլիսի սպորտային դահլիճում տեղի ունեցավ Սայաթ Նովայի 250-ամյակին. Շատ կարևոր համերգներ էին, երևույթ էր, և ես երջանիկ եմ, որ ինձ վստահվեց, որովհետև ամեն երգչի չէր, որ ժամանակին վստահում են Սայաթ Նովայի երգերի կատարումներ, կային շատ անվանի երգիչներ, բայց նրանց չէր թույլատրում, ներեղություն, ես մոռացա նշեմ նաև մի անուն Ավակ Պետրոսյան, որ բոլոր համերգներին մասնակցեց ու նաև Թբիլիսիում մեծ հաջողություն ունեցավ, բայց բարձրակետը Շարատալյանն էր, ինչու, որովհետև Շարատալյանն էր Մուշեղ Աղայանի հետ մեզ նվիրեց ազգին, հետագայում ընթերցելու, կարդալու, հասկանալու, երգելու Սայաթ Նովայի երգերը, նա բոլորը նոտագրեցին նրանք և հանձնեցին ժամանակին, այ հիմա յուրաքանչյուր երգիչ, երբ ցանկանում է կատարել Սայաթ Նովա, նախ պետք է անպայման կարդա բնագիրը, որ մեզ թողել են նոտաներով, և որպեսի որև է սխալ չլինի, որհետև Սայաթ Նովան շատ բարձրակետ է, ես երբեք չեմ մոռանա, Առնո Բաբաջանյանը Արամ Խաչատրյանի հիշատակին, իսկ Արամ Խաչատրյանը երևույթ է համաշխարային, հանճարեղ կոմպոզիտոր, նա, որովհետև նրաս Արամ Իլիչի ամենասիրած հեղինակը եղել է Սայաթ Նովան,
Դրա համար Առնոն որոշեց, որ Սայատնովայի երկերից մեկը օգտագործի իբրև ստեղծագործություն նրա հիշատակին, դա էլեգիան էր։ Եվ նա ինձ ասեց, Ռուբիկ ջան, ինձ համար երգի երեք տարբերակ, քանի որ ջանեմի, որտև ես այդ մեղեդու շուրջ ուզում եմ ստեղծել դաշնամուրային մի ստեղծագործություն Արամ Իլիչի հիշատակին, բայց ես երբեք մեղեդուն ձեռք չեմ տա, ինչպես կա այդպես կօգտագործեմ, պարզապես կդարձնեմ դաշնամուրային կատարում, այդպես էլ եղավ։ Այնպես որ Սայատնովային անդրադառնալիս միշտ պետք է հիշել և կատարել բոլոր այն պահանջները, ինչ մեզ ներկայացրել են նոտագրման հեղինակները Շառատալյանը և Մուշեղ Աղայանը։ Քանի երգ եք կատարել Սայատնովայի? Ես 10-12 ստեղծագործություն եմ կատարել, դա շատ-շատ է համարվում, որովհետև կան երգիչներ, որ 1-2 կամ 3 ստեղծագործություն են կատարել, կամ 1-ն են կատարել միայն, ինձ ոչ թե վերապահվել էր, պարզապես գտան, որ Տղամարդ երգիչների մեջ նոր սերունդի այն կատարողն է, որին կարելի է վստահել Սայատնովայի երգերի կատարումները։ Հետո ասեմ, որ նաև եղան կոմպոզիտորներ, ովքեր օգտագործեցին բանաստեղծությունը Սայատնովայի և նոր երգեր հեղինակեցին։ Ես երգել եմ այդպիսի սյուրքահայ մի ստեղծագործողի երգ, որ շատ սիրով եմ երգել, և իհարկե Վլադիլեն Բալյանի երգ պոեմը «Աշխարհումիս աղջիմ քաշի», որ նույն մեղեդին է, ձեռք չի տրված մեղեդուն, բայց շատ է զարգացրել և դարձրել իսկապես հրաշալի մի ստեղծագործություն։ Ես պաշտում եմ Սայատնովային, նա մեր բարձրակետն է, ոչ միայն նրա համար, որ նա գալիս է ուշ միջնադարից և մինչև օրս լսելի է բոլորի համար, այլ պարզապես նրա համար, որ նրա մեղեդիները անբացատրելի հրաշք են, կատարելություն են, յուրաքանչյուր երաժշտական միտք կատարելություն է։ Բայց ձեր պես Սայատնովա երգողներ հիմա շատ քիչ կան և գուցե չկան, ի՞նչն է խնդիրը, որ մի քիչ փոփոխվել է, ինչ-որ ավել բաներ եմ նկատում։ Ես կուզեի միայն վերադառնալ այն ֆիլմը, 62 թվականին սցենար գրողը Պարուշ Սևակն էր, Պարուշ Սևակը որոշեց նկարահանել ֆիլմ վավերագրական, ֆիլմ համերգ, որտեղ մասնակցում էին շատ հետաքրքիր կատարողներ՝ Շառատալյան, Արմենակ Տեր-Աբրահամյան, Վաղարշակ Սահակյան, Օֆելիա Համբարձումյան, Ռուբեն Մաթևոսյան, Ավակ Պետրոսյան, Գոհար Գասպարյան, Տաթևիկ Սազանդարյան, և ֆիլմ համերգը ավարտվեց Դունեն Գլխեն երգի կատարումով։ Դա շատ հետաքրքիր էր, որովհետև ցույց տվեցին Թբիլիսիի գիշերային Թբիլիսին, որի ֆոնին երգում էր Գլախոս Զաքարյանը, Գլախոն էր երգում, բայց Գլախոն չէր երգում Դունեն Գլխեն, նա Դունեն Գլխեն մենք ենք հասկանում Դունեն Գլխեն, որովհետև մեղեդին է օգտագործված, իսկ ստեղծագործությունը կոչվում է «Երազումս տեսած Սայատնովային», որ Սուրեն Ավչյանի խոսքերով է գրված։ Այդ այնքան գեղեցիկ էր երգում Գլախոն, որ ընդունեցին իբրև Դունեն Գլխեն երգ, բայց Դունեն Գլխենը չի, «Երազումս տեսած Սայատնովային», որտեղ օգտագործված է Սայատնովայի մեղեդին։ Իսկ երրորդ քառյակը երգում էր Ռուբեն Մաթևոսյանը Երևանի գիշերային Երևանի ֆոնին, և այդպես ավարտվում էր։ Ես վերջին քառյակն էի երգում «Թե կուպակսիմ քիզ կուպակսիմ» տեքստով։ Ինչ ասեմ, ես կուզեի այդ ֆիլմը վերադառնար, որովհետև նշանավոր կատարողներ են, համոռացա ասեմ, որ ֆիլմում նաև երգում էր Վաղարշակ Սահակյանը։ Վարպետ, դուք շատ երկրներում հնչեցել եք Սայատնովայի երգերը, ինչ-որ տպավորիչ պատմություն կա, որ կարող եք իսվել մեզ հետ։ Միացյալ Նահանգներում Universal Studio-ն տպագրեց իմ CD-ն,
որտեղ 4 երգ Սայատնովայի երգերից են, Սայատնովյան երգերի կատարումով են։ Շատ հպարտ եմ, որովհետև մեկնեմ ում բախտ է վիճակվել, նորից եմ գրկնում, այն ժամանակ ամեն մեկին չէ, որ թույլ է, կային շատ անվանի երգիչներ, բայց նրանք չէին թույլ տալիս, որպեսզի նրանք ես անուններ չեմ տա, իհարկե, տհաճա, չի կարելի։ Ինչի չէին թույլ տալիս։ Երևի ոչով հեռու էին։ Մեկ, երկրորդը ամենակարևորը, բարերի արտասանությունը այդքան երևի պարզ չի եղել, հայեցի չի հնչի, չի հնչի այնպես, ինչպես Սայատնովայի մոտ է գրված։ Այդ լավ կներ այդպիսի մարդիկ հիմա էլ ինային, որ ինչ-որ մարդիկ կան երկում են, իրենց թույլ չտային, որ երկեին։ Չէ, թող թույլ տան, ուղղակի ճշտեն։ Այո, այո։ Իսկ այ երկ ինչ որ ես չեմ ուզի, որ Սայատնովան լռի։ Թող այս ծերունդը երկի, որովհետև դա դաստիրակում է երկչին։ Երկի չէ դարձնում։ Այս ծերունդը երբեք չի լռի, վարպետ։ Կա ինչ որ երկ, որ յուրահատուկ հենց յուրահատուկ է ձեզ համար։ Շնորհակալություն։ Ես ավելի լավ երկեր եմ նրանից երկել, դունեն գլխենը։ Դա երկերի երկն է։ Երբեք չեմ մոռանա մի դեպք, Երևանի նրա հոբելյանական համերգի օրը, բոլոր համերգների գեղարվեստական ղեկավարը Շառատալյանն էր։ Իհարկե անսամբլի ղեկավարը Մերանգուլյանն էր, բայց համերգի գեղարվեստական ղեկավարը Շառատալյանն էր։ Շատ անվանի երգիչ երգչուններ չէի ասի զայրացել էին, բայց բան մոտեցան Շառանիկիտիչին, ասեցին, ախր այ Շառանիկիտիչ, ախր դուք եք այդ Սայատնովային, այդքան լավ երգում, ինչու համերգը դուք չեք փակում, որ Ռուբիկին եք վստահել, ասեց, սխալվում եք, Ռուբիկը համերգ չի փակում, համերգը փակում է Սայատնովայի երգերի երգը, դունեն գլխեն։ Իսկ այսօր ամեն լավագույն կատարող էինք, այնպես որ եկեք չխոսենք եւ ուրեմն ոգևորենք, որովհետեւ համերգը պետք է ավարտվի լավագույն երգով, դունեն գլխենով։ Այդպես ես դարձա համերգը եզրափակող երգիչ այդ օրը։ Շնորհակալություն ձեզ, քաջ առողջություն, որ երկար կարողանաք փոխանցել ձեր փորձը երիտասարդներին, մայստրո։ Իսկ մենք շարունակում ենք։ Շնորհակալ եմ։ Սայատնովան շատ դառնություններ է տեսել, շատ զրկանքներ կրել ու հիասթափություններ ապրել։ Բայց բոլոր տարապանքները պահ է տվել իր մասին կծկտուր տեղեկություններին ու սերունդներին փոխանցել իր լույսը, իր զարմանալի երգերը, որ այսօր էլ ապշեցնում են իրենց բնականությամբ ու մեղեդայնությամբ։ Սայատնովայի պատկերը մեզ չի հասել։ Նրա կերպարը նկարել են, քանդակել, երևակայության ուժով վերակերտել։ Երբ լսում ենք նրան, ամեն մեկս էլ երևի մեր Սայատնովան ենք կերտում։ Իմ ընկալմամբ նա ժպտեր է, բայց տխուր մարդ է, որի հոգին բարձրաձայն խոսում է։ Լսենք այդ ձայնը։ Barovac kiluz
Աջավ քիզ ինչ գետի մարի Գենում իս խրով աչքի լուս Աշխարս աշխարով կշտացա Իս քիզ անից սով աչքի Աշխարս աշխարով կշտացա Իսկ իզանից սով աչքի Թեկուս հազար դարդ ունենա Ես արդում ես աշի մասի Իմ հուկմի հեքիմ ընդունիս Ես էլ ուրիշ շաղջի մասի Սայատ նով են ասած զալում Ես են մահի մաշի մասի Հենչ անկլի դում վրես նաս Մազըտ շաղթա Այս երգը Սեդայի հետ երգել է Շարլ Ազնավուրը։ Ազնավուրն առանձնապես չէր սիրում ուրիշ հեղինակի երգ կատարել և ահա Սայատ Նովա։ Ինչու հենց Սայատ Նովա։ Շարլն այն արվեստագետներից չէր, որ միայն ժողովրդին դուր գալու համար դա աներ, չէ։ Չէ, որ մեծ արտիստները շատ խստապահանջ են։ Բայց միևնույն ժամանակ նրանք արյան բջիջներով են զգում մյուս հանճարներին։
Nastim vres shvakanis zarba bvranis inzama suc simatsi enen sapane sultanu khanis inzama maziradna Համանչան այսօր նորաձև նվագարան չէ եւ այն հատուկենտ երիտասարդներ, ովքեր ուզում են սովորել այս գործիքը նվագել, շատերին այլ մոլորակայիններ են թվում, իսկ ինձ համար անկեղծ ասած նրանք ոչ միայն օտար չեն, այլև հարազատ բարեկամներ են, չէ՞ որ նրանք ուզում են լսել ձայնն անցյալ մուսաների, որոնցից ի դեպ սովորելու շատ բան ունենք։ Ի վերջո պատահական չէ, որ Սայաթ Նովան մի ամբողջ երգ է նվիրել այս գործիքին, ահա այդ երգը։ Ամեն սասի մեջ ընկված, դուն թամամ տասնիս կամանչան, նա կազմարդան կիշի տեսնի, դուն նրապասնիս կամանչան, նա կազմարդան կիշի տեսնի, դուն նրապասնիս Kamancha, gastara elaboreru, edivan hasnis kamancha, kizinznis of kanai khari, ashuri pasnis kamancha, kizinznis of kanai khari. Ashuri vasnis kamancha. Sh
շատ տխուրսիրդ գուխը դասնիս, գուխը դրիս հիվանդի դողա, հիվ կաղ ծրծային ադվիր կոնիս, բաց կուլիս հիդըտ խաղողը, հիվ կաղ ծրծային Virgonis, but schoolies need it. How he was he must start up. A scene of Rico's own. Մի գնա, դու ծնվել ես Թիֆլիսում, այսինքն կարելի ասել, որ… Ես և Սայատնովան։ Դու Սայատնովայի հայրենակիցն ես կարելի ասել։ Կարելի ասել ես… Ինչ է դա նշանակում քեզ համար։ Դա մեծ պատիվ է ինձ համար առաջին հերթին, որ ես ծնվել եմ մի վայրում և մկրտվել եմ այն եկեղեցում, որտեղ և այժմ Սայատնովայի գերեզմանն է, Սուրբ Գևորգ եկեղեցում։ Եվ այն երջանիկ մարդկանցից եմ, ով մանկուց լսել է, ուղակի խելագարվում եմ Սայատնովայի համար, շատ սիրում եմ նրա երկերը, նրա ստեղծագործությունները, և մի քանի լեզվով նույնիսկ երկել եմ մանկուց, երկել եմ հենց Սուրբ Գևորգի բակում, նրա վարդատոնին մայիսի վերջին կիրակին, երբ հենց նրա ծննդյան օրն է նշում, և ես չգիտեմ, ես երկար կարող եմ խոսել Սայատնովայի մասին։ Խնդրում եմ, դու պատմես այն պատմությունը, որ քեզ մի մարդ մոտեցել և ասել է երազիս տեսել եմ Սայատնովային։ Մոտավորապես 7 տարեկան էի, ինչպես նշեցի, երգում էի Սայատնովա, եկեղեցու բակում, և մեկ տարի, 7-8 տարեկան էի, մոտեցավ միկին և նվիրեց ինձ Սայատնովայի մեծ նկարը,
նույնիսկ նկարի շրջանակը արդեն վնասված եւ հին էր, որ զգացվում էր, որ շատ հին նկար է եւ այդ կինը ասաց, այս նկարը մեր տանը արդեն 40 տարի է տանը կախված է եւ երազումը Սայատնովային եմ տեսել, երբևիցե վարթատոնին չեմ եկել, այդ կինն է ասում, բայց երազումս տեսա Սայատնովային, ով ինձ ասաց, որ հերիք այդ նկարը պահես ձեր տանը, կգնաս ին վարթատոնին, որտեղ երկելու է փոքրիկ մի տղա եւ նրան կնվիրես անպայման այն։ Եվ այդ նկարը ինձ նվիրել են եւ մինչ օրս այդ նկարը պահում եմ եւ ինչ որտեղ երբ պիտի ստեղծագործեմ, պետք է ինչ որ երաժշտություն ներկայացնեմ, ճիշտ եմ իմ աշուղական չի իմ ժանրը, հա, բայց ամեն դեպքում պարտավորեցնող բան կա, այսինքն Սայատնովան ինձ համար մակարդակ է։ Եվ պետք է ամեն ինչ ես նույնպես անեմ, որպեսի Թիֆլիսից եւս մեկ աշուխ դուրս չէ, աշուխ չէ, գոնե մակարդակով երկիշ դուրս գա։ Էրի Կարապետյան, շնորհակալ եմ Սայատնովային երկերի համար, երկերգոցին, երկերգոց նվագախմբին եւ ձեզ, որ միշտ երգում ենք ճիշտ երգեր։ Շնորհակալություն։ Եթերում երգերքոցն է եւ իմ զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Կամո Սեյրանյանը։ Կամո, ընդունված է համարել, որ Սայատնովայի հենց նվագարանը Քամանչյան է։ Ինչ է ավելացնում դուդուկը նրան։ Նախ կուզեմ նշել, միչև Քամանչա գործիկը Քամանի են նվագել մեր աշուղները։ Իս դուդուկը ինչ է ավելացնում, դուդուկը իստվում է բոլոր ստեղծագործություններին ագեղեցիկն ավելացնում։ Ես որպես դուդուկար ուզեմ շնորհակալություն հայտնել Սայատնովայից, որովհետև Սայատնովայի ստեղծագործությունները կարելի ասել դարելա դուդուկի գլոխ գործոցներ։ Կուզեմ մի քանիսի անունը տալ՝ Դունեն գլխեն, Աշխարհումս աղջիմ քաշի, Աշխարհս մեկ փանջարե։ Դունեն գլխեն ստեղծագործությունը նվագելով մենք արդեն վարպետի որակը կարողանում ենք տալ, ինչ կարգի վարպետ է։ Դունեն գլխենը կարելի ասել դուդուկի ամենաբարդ ստեղծագործություններից մեկը։ Այսինքն վարպետությունը հիմա ստուգվում է Դունեն գլխենով։ Կարելի ասել, այո։ Կամ նախ էսպիսի մի հարց, դու շատ տարբեր երաժիշտների հետ ես աշխատել, տարբեր ազգերի, ի՞նչ արձագանքներ են ունենում նրանք, երբ լսում են Սայատնովա մանավանդ քո կատարմամբ դուդուկի հնչողությամբ։ Օտար ազգի հանդիսատեսը ցանկացած հայկական ստեղծագործությամ կարելի ասել ինքը հալվում է նա մանավան դուդուկ գործիքի կատարմամբ, բայց Սայատնովայի ստեղծագործությունները դուդուկով դա շատ կախարդական է։ Շնորհակալություն, քո նվագը կլսենք մի փոքր ուշ, հիմա հերթական Թովիչ երգն ու կատարումը եւ այս հետաքրքիր շրջագայությունը Սայատնովայի աշխարհով։ Բրբուլի հիտ լացի սելի,
վարդի նման բացի սելի, բլբուլի հիտ լացի սելի, վարդի նման բացի սելի, վարդաջրով թացի սելի, Չկա քիզին ման, քիզն ման, քիզն ման, դունի զան նման, չկա քիզին ման, չկա քիզին ման, քիզն ման, քիզն ման, դունի զան նման, երեսը թե շամ շուվա մար, ճանաս դուսկուգա Zaman eresde şam şu amar canız duskuga ki zaman meçki tuni svoske kamar voske Kizin man, çıka kizin man, kizin man, kizin man, duni zanı man. Çıka kizin man, çıka kizin man, kizin man, kizin man, duni zanı man. Տարիների Երևանում շատ տարածված էր Սայաթ Նովայի պատկերով թավշյա ծածկոցները։ Դրանցով ծածկում էին հին հեռուստացույցների էկրանը, ոմանք էլ պարզապես կախում էին պատից։ Տարածված էին նաև Սայաթ Նովայի պատկերով այսպես կոչված չեկանկաները, յուրատեսակ մետաղյա հարթականդակներ, որ փակցնում էին տներում, նաև կոշիկ վերանորոգողների արեստանոցներում կարող էիք տեսնել դրանք։ Եվ այդ տարիներին, հուսով եմ, այսօր էլ ամենուր Սայաթ Նովա էր։ Sukani şat
Սայաթ Նովան իր բոլոր երգերում վառվում է, ասես քայլող կրակ լինի։ Վառվում է սիրուց, տխրությունից, հույսից, ամեն ինչից։ Ինչքան ուժ պետք է լինի մարդու մեջ, որքան սեր ու հավատ պետք է լինի, որ հույզերի բոցերի մեջ մոխրանալով անգամ չկորցնի լույսի ճամփան։ Երանի այն երաժիշտներին, որ կարողանային ստեղծագործելիս վառվել այնպես, ինչպես վառվում էր Սայաթ Նովան։
Հաստատ նկատած կլինեք, որ երբ ուզում են որևէ արտիստի իրական ունակությունները ստուգել, ասում են Սայաթ-Նովայից մի բան երգիր եւ պատահական բան չեն ասում։ Օրինակ ես Սայաթ-Նովա գրեթե չեմ երգում։ Գիտեք ինչու։ Ոչ միայն նրա համար, որ նրա երգերը իմ տարերքը չեն, չէ։ Գուցե ավելի շատ նրա համար, որ շատ եմ սիրում նրա արվեստը եւ ինձ թույլ չեմ տա առանց ինքնաբուխ ցանկության երգել նրա սքանչելի գործերը։ Սայաթ-Նովան ինձ համար այնպիսի մեծություն է, որ ինձ պետք է իրեն արժանի պատասխանատվությամբ մոտենալ։ Բարեկամներ, Փանջարա բառը նշանակում է պատուհան, ինչպես նաև խճանկար։ Աշխարհս մե փանջարա է, այս երգում ասում է Սայաթ-Նովան։ Նորից լսեք այս երգը եւ ինքներդ որոշեք, թե ձեզ համար աշխարհը պատուհան է, թե խճանկար։ Ճիշտ ասած, ինձ համար երկու տարբերակն էլ ընդունելի է, ավելի ճիշտ, աշխարհը մի պատուհան է, որից այն կողմ տեսնում եմ աշխարհի բոլոր գույները եւ նրա խճանկարը։ Բացենք Սայաթ-Նովայի փանջարան եւ տեսնենք ինչ է երևում այնտեղից։ Thank you.
Չգիտեմ վաղը թե երբ նորից քայլելու եմ Սայաթ Նովայի փողոցով, ճանապարհին հաստատ հանդիպելու եմ ծանոթների, նաև անծանոթների, որոնց հետ իհարկե անպայման լուսանկարվելու եմ։ Ի վերջո հասնելու եմ Սայաթ Նովայի հուշախփյուրին։ Ես ուզում եմ, որ այդ օրն ինձ ոչ ոք չսպասի։ Ընդամենը կանգնեմ նրա առջև ու ոչինչ չասեմ, լռեմ։ Եվ դարձյալ իմ մեջ կհնչի նրա երգը։ Եվ դարձյալ աշխարհը կթվա ավելի լավը, ավելի բարի։ Սիրելիներ, իսկապես, երբ խոսում են մեծերը, երբ երգում են մեծերը, արժե լռել։ Ահա այսպիսին էր այսօրվա Սայաթ Նովան, մեր բոլորի Սայաթ Նովան, իմ Սայաթ Նովան։ Կհանդիպենք։